Ընդդեմ կենսաթոշակային 5% պարտադիր վճարի նախաձեռնության անդամները այսօր դեկտեմբերի 4-ին կրկին բողոքի ակցիա են կազմակերպել ազգային ժողովի դիմաց։ Ակցիային մասնակցել է շուրջ 500 քաղաքացի, որոնք ազգային ժողովում պարտադիր բաղադրիչը 1 տարով հետաձգելու օրինագիծը մերժելուց հետո շարժվել են դեպի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, այնուհետև կառավարության շենք։ Նրանք կառավարության շենքի մոտ հայտարարել են, որ դեկտեմբերի 5-ին մեքենաներով երթ են իրականացնելու պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի դեմ։ Ազգային ժողովը դեկտեմբերի 4-ին ձայների 46.54 դեմ հարաբերակցությամբ մերժել է կուտակային կենսաթոշակային նոր համակարգի պարտադիր բաղադրիչի կիրառումը 1 տարով հետաձգելու վերաբերյալ հայ հեղափոխական դաշնակցության, հայ ազգային կոնգրեսի, Բարգավաճ Հայաստանի եւ ժառանգության առաջարկությունը։ Մինչ քվեարկությունը Հայաստանի հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը հայտարարել էր, որ հանրապետական եւ օրինաց երկիր խմբակցությունները դեմ են քվեարկելու կենսաթոշակային նոր համակարգի հարցերով առաջարկությանը։ Դեկտեմբերի 6-ին Թբիլիսիում տեղի կունենա Հայաստանի եւ Թուրքիայի քաղաքացիների խորհրդանշական ձեռքսեղմումը, որը միջոցառման կազմակերպիչների մտահղացմամբ պետք է հնարավորինս երկար տևի։ Միջոցառումը կազմակերպվել է Հայաստանի եւ Թուրքիայի գործարարների եւ արվեստի գործիչների նախաձեռնությամբ։ Միջոցառման անցկացման վայրը Վրաստանը ընտրվել է որպես ներկայում Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերություններում կարևոր դերակատար, տարանցիկ գոտի եւ կապող օղակ։ Մարդու իրավունքների պաշտպանը ազգային ժողովի հայ հեղափոխական դաշնակցություն, հայ ազգային կոնգրես, Բարգավաճ Հայաստան եւ ժառանգություն խմբակցությունների հետ կդիմի սահմանադրական դատարան՝ վիճարկելու կենսաթոշակային նոր օրենքի որոշ դրույթներ։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջանն ասել է, որ սահմանադրական դատարան դիմելուց հետո հաջորդ քայլը լինելու է հանրահավաքի կազմակերպումը 4 խմբակցությունների եւ շահագրգիռ բոլոր անձանց մասնակցությամբ։ Չի եղել, չկա եւ չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերացական կարգավորումը։ Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Civilnet-ն ամենուրեք է, որ կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ եւ հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց եւ բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։